բարև։ Այնքան սկսնակ տուֆտա երկիչներ ունենք, որ այն հին տուֆտեքը արդեն վարպետներ են համարվում։ Այսօր կխոսենք հների ու նորերի մեջ իրեն միշտ տրենդի մեջ պահող, իդեալական ընտանեկան բիզնեսի էտալոն, Բիոնսեի հայկական տարբերակ, համեստությունը և սեքսուալությունը իրար հետ միքսած, աղջիկ երգչուհիների թաթա, Լիլիթ Հովանիսյանից! Միացրել էի, որ երգ լսեի, այն էլ սերիալ միացավ։ Оказывается, Լիլիթ Հովանիսյանը նկարահանել է իր սեփական սերիալը։ Դենա Ձիաննա Գրիգորյանը տեղյակ է, որ նոր կոնկուրենտ ունի։ Հիմա այս սերիալում սպասում եմ, որ մեկը պետք ասի բարձրացել էի գարաժների կտուր, ընգապակիների մեջ, կորցրեցի։ Բայց չէ, այս լրիվ ուրիշ ոճի սերիալ էր։ Մտածեցի ամբողջ սեզոնը դուրս գա միանգամից նայեմ, բայց չէ, երրորդ սերիայից հետո որոշեցի կիսվեմ ձեր հետ։ Netflix-ի սերիալներն է, էլի։ Նախ սկսենք նրանից, որ Լիլիթ Հովանիսյանը կյանքի մեջ առաջի անգամ սկսեց ռուսերեն երգել։ Տեղն այդ ռուսներին, քիչա դրանց, բա գիտեին հեշտ է մեզ այսքան տարի, սանկցիաներ ա կիրառել։ Մենց տպավորություն ա, որ Վահրամ Պետրոսյանի կոմպի կլավիատուրան երկ գրելու ընթացքում կադվինը փոխվել ա ռուսերեն, հետո նորից հայերեն։ Հա, հասկացա, երևի սկզբից հայերեն ա գրել, հետո ստեղ լիքը ռուս ա լցվել, փոխել ա ռուսերեն, հետո հենց ռուսները գնացել են, նորից փոխել ա հայերեն։ Փաստորեն հիմա ի՞նչ ա ստացվում, ում համար ա արած ես երգերը, կիսա հայերեն, կիսա ռուսերեն խոսացող Մոսկվայի հայերի, թե կիսա հայերեն, կիսա ռուսերեն խոսացող Սոչիի ռուսների։ Սկսենք տրիլոգիայի առաջին սերիայից։ Все эти годы наша команда отлично трудилась, чтобы стать самой успешной на всей территории. Ուզում հասկանամ, էս ի՞նչ կամպանիա է, որ կարպարատիվի սեղանին դրած է մենակ տանձ ու գրեյպֆրուտ։ Էս ի՞նչ կամպանիա է, որտեղ աշխատում են պիջակով աղջիկներ, գլխակով ունքը բացած տղա, կապույտ մազերով աղջիկ, մեկ էլ Դարտանյան։ Կոնստանցիա, Կոնստանցիա։ Տեսարանը սկսվում է Պուտինի երիտասարդ տարիների հիշացնող տղայով, ով տոլի է հիմնարկի դիրեկտորն է, տոլի է տորվա հաղորդավարն է, տոլի պրոստը մոբիլիզացիայից փախած ռուս է։ Ещё раз добрый вечер, друзья. Сегодня особый день. Համ գովում է, որ ընկերությունը ունեցավ հաջողություններ, համ էլ որոշում է բոլորին պատժի ու Լիլիթին կանչում է բեմ երգելու։ Все эти годы наша команда отлично трудилась, чтобы стать самой успешной. Давайте попросим нашу очаровательную сотрудницу спеть для нас хотя бы одну песню. Դե Պուտինը որ ասում է ոնց չերքի։ Սա միակ ռուսական կորպորատիվն է, որտեղ Գորկայի փոխարեն գոռում են պրոսին։ Ու Լիլիթըս վերակենում ու իրա կոպեկներով շորիկով խզարում է։ Մարդիկ կոպեկ կոպեկ կաս են հավաքում, որ շոր առնեն, Լիլիթը կոպեկ կոպեկ հավաքում է, որ այդ կոպեկներով շոր սարքի։ Կամ էլ կարողա կոպեկներ չեն, կարողա 1000 թվից ճուլանում պահած մինի դիսկերն է հավաքել ու շորիկ սարքել։ Երկելու ընթացքում ֆլեշբեք ենք լինում եւ տեսնում ենք, որ է սխալ Պաբլո Էսկոբարի հետ սիրային կապ են ունեցել։ Կինոթատրոնում զանգ է գալիս, աղջիկը անջատում է, տղեն մուննաթով հարցնում է՝ «Քի՞ էս անջատում հեռախոսը»։ Ոնց։ Կինոթատրոնում ենք, բրատ։ Կինոն սկսելուց 4 անգամ զգուշացնում են, որ հեռախոսով չխոսակ։ Դու ավելի լավ ռեժիսորին հարցրա, նույն տեսարանում այդ կանաչ սմուզին ինչի՞ է 4 անգամ տեղը փոխում։ Իսկ եթե թաքուն ա պահում աղջիկը, որ այդ տղեն իրան ա զանգում, ինչի՞ է հեռախոսի վրա կռուպնի պլանով այդ տղու նկարը ու մեծատառերով, պրաբելներով գրած իրա անունը։ Ու ամենահետաքրքիրը այն ա, որ բերանները փակ, առանց մի բան ասելու, իրար հետ խոսում են ու իրար հասկանում են։ Են կարքի են իրար հասկանում, որ նույնիսկ ամուսնության առաջարկը անում, մատանի ա տալի։ Բայց ասել ասողը, այդ աղջիկա ինչին ա պետք կոտված այդ փոքր մատանին։ Նա ամեն ձեռի, ամեն մատին մի քանի հատ այդ մատանիներից ունի։ Դու գնա քեզ ավել լավա նասկի առ։ Նասկին նասկի չունի։ Հեսով էր գրես հումորը։ Իսկ այս կադրում մի հատ խնդիր կա։
Չէ, չէ, քիքսերի հետ չեմ, որ նույն պահին էստեղեն մեկ էս կողմում ականգնած, մեկ այն կողմում։ Չէ, ուղղակի չգիտեմ ինչ է ինչի, բայց առաջի անգամ որ նայեցի, ինձ թվաց իրական տղա չի, ինձ թվաց աչքին է երևում, կամ անցյալից ինչ որ մեկն է, կամ մահացած բիվշիի հոգին է հայտնվել այդտեղ։ Բայց չէ, ուղղակի առաջարկություն անող տղայի ընկերն է, ով ամենակարևոր պահին ամուսնության առաջարկ ստացող աղջկան ինչ որ լկտի ռեպլիկներ է բաց թողում։ Ես ինչ ա, ֆլիրտ ա անում, թե ինսուլտից մնացած հետքեր են։ Էդ ինչ գրեհիկ ա անում էդ ժեստը, տենց լավ չի, սենց անեիր։ Մի խոսքով, սկսվում ա ծնունդի տեսարանը, 60 հոգու համար նախատեսված էս 10 սանտիմետրանոց տորթի վրա, թե ինչի ա կլեպով կիվի դրած ոչ մեկ չգիտի։ Իսկ կոկտելի գույնը երևի ուզեցել էին աղջկա մազերի գույնի հետ բռնացնեին, բայց չեն կարողացել, որովհետև այդ գույնի մազի ներք չեն գտել։ Այդ ինչ ձևի է խոսում, այդ ինչի է մաքսիմում անբնական ասում բառերը, որ նորմալ չի հասկանանք այդ տուֆտա տեքստը։ Stop, stop. У меня есть тост. Сегодня день рождения моего лучшего друга. Перестань. Друга детства, и я тебе такого счастья желаю. Ты уже нашел ее, у тебя такая прекрасная девушка. Асма, сегодня день рождения моего лучшего друга, друга детства. Энэл ндиц асма, перестань. А ինչ ասեց, որ ասում ես перестань? Яни, դու ինձ ինչ ընգեր? Ու ինչի համար է այդ տեքստը ընդհատում երգը? Ինչ ա դա մեզ տալիս? Իմանում ենք, որ այդ տղու ընկերն է, առանց տեքստել ենք հասկանում, որ այդ բոյովը խուճուճի ընկերն է։ Ինչու՞ պատին գրացեք բոյով կողորած խուճուճ հավասար ընկերություն, հա, ինչու՞։ Ինչու՞, ախի, ինչու՞։ Չնայած դրանից ինչ ընկեր, հլնենք ինչ լկտիություններ ա իրան թույլ տալիս։ Իա, մանկությանը տնգերոջ կնգան բդում ես արա, դու էլ քորես խուճուճ, չես տեսնում կնգատ ձերը գցում այդ բեսը։ Խնդրում ուշադրություն դարձրեք այդ ձեր գցելու պահին խուճուճի ոտերին։ Այդ ինչ հեծանիվ ա քշում։ Մինչև դու հեծանիվ ես քշում, կնգատ ոտերը նոր տարվա բուդ դառան, այնքան ձեր գցին։ Մեկ էլ նկատեցի, որ այդ մանյակի դեմքով ընկերոջ ձերքին ամուսնական մատանի կա։ Ինձ թվաց, որ հեսա բացահայտվելու ա, որ այդ տղան այնքան սրիկայ ա, որ համել ամուսնացած ա, բայց տեսահոլովակի ոչ մի սերիայում չի ասվում դրա մասին։ Ուղղակի հերթական կիքսներ, որ նկարահանմանը մոռացել էին իրական ամուսնացած դերասանին, ասեին, որ մատից հանի իր մատանին։ Մի խոսքով աղջիկը նեղված լացում ա, խափում ասում ա, որ աչքը բան մտավ և գնում ա զուգարան։ Ինչ ա։ Ու ձեր գցող տղան հայտնվում է աղջիկների զուգարանում։ Որոշում ոնց որ հոգի լինի, չեք հավատում։ Բաբշե ավանդույթ կա, որ աղջիկները երկու հոգով են գնում զուգարան, ընկերուհու հետ, ոչ թե ապագա ամուսնու մանկության ընկերոջ։ Տղան զուգարանում շարունակում է ավելի կոպիտ ձեր գցելու գործընթացը։ Իսկ աղջիկը մի հատ ծունկ ա գցում տղու այնտեղին, որտեղով որ տղան մտածում ա։ Խուճուճը ներս ա մտնում ու իրանց տեսնում ա էս դիրքով, ոչ համբուրվելուց, ոչ ինչ-որ յավնի ակտի ժամանակ, ուղղակի ձեռը բռնած ա այդ պահին, առանց որևէ բան հարցնելու դնում սատկացնում ա մանկության ընկերոջը։ Սկզբում ձեռով ա քյուֆթա սարկում, հետո ոտի տակով ա լղում այդ տղուն։ Վերջում էլ թքում ա վրան սուչի տանում։ Աղբեր ջան, տպում ես, ճիշտ ես անում, բայց մի հատ իմացի ինչ ա եղել։ Կարող ա կնիկդ ընկել էր, օգնում էր, որ բարձրանար, կարող ա աչքի մեջի բաններ օգնում հանում, կարող ա յարխուշտային պարում, վերջի փորձնային անում, որ գան քո համար անակնկալ անեն, կարող ա վերջի վերջո բարբային կպնում հանակով, ինչի՞ եկար բոյբես պրավիլ արիր։ Իսկ աղջիկը այդ խառը պահին փոխանակ մի բան ասի, որ հանգստացնի այդ տղուն, ավելի ա կրակի վրա բենզին լցնում։ Արդ, էս նոր բան չի, էդ ինչ ես ասում, ոնց էս նոր բան չի, յանի ամեն օր ընկերդ ինձ զուգարանում դայաղվում ա։ Ուղղակի ես վախենում էի քեզ ասել։ Ուղղակի վախենում էի քեզ ասել, շենքի կրիշից կախված սառուցա, որ վախենում էիր, հղիության տեստի երկրորդ գիծա, որ վախենում էիր, թե դեպի քեզ արագ եկող սամակատա, որ վախենում էիր։ Մի վարկյանում էդ խելոք համես տղեն դարավ Գոր Վարդանյան, արա։ Ու ընդհանրապես, բարի Լիլիթ Հովանիսյանի վերջի կլիպերում ինչի է ագրեսիան ու մարտա ֆիլմը այդքան շատացել։
Այս կլիպերի ամբողջ ընթացքում ինձ թվում է այսա մեկը զանգելու է, ասի Լիլոն էլ գող չի։ Սլեն էլ գող չի։ Մին էլ ըհը տեսահոլովակի կեսից միանում է տաքսի ֆիլմը, որտեղ Սամիլ Նասիրիի փոխարեն գլխավոր դերում են Արտուր Հարիֆերին եւ Լիլիթ Բեսպրիձելին։ Ու Պագոնյան գնաց։ Լավ, սաղ հեջ, ով կարա ինձ անգրագետից բացատրի, թե ես ինչ բալոնա դրած տղայի մեքենայի մեջ։ Բենզինով քշելա տեսելա ձեր չի տվել գազա դրել սալոնում։ Ուրիշները նավսյակի կանեստրով բենզին են պահում, ինքը նավսյակի բալոնով գազա մոտը պահում։ Համբերության գազի բալոնը լցվելա, թե այն Պուտինի նման տղենա բալոնով գազ նվիրել ծնունդին։ Փաստորեն այդ ռուսական կամպանիան, որ աշխատում էին, երևի Գազպրոմնա։ Եթե սցենարով ավտո գոնշիկ չի, ինչի է ազոտի բալոնով ավտո քշում։ Մի խոսքով, տեսահոլովակի վերջում իմանում ենք, որ տղան կապվելա Ստիպտիզորշայի հետ։ Հա, մեկ էլ իմանում ենք, որ աղջիկների զուգարանում կամերա կա տեղադրված։ Իզգնանյա չէ, Իզվրաշենեց պտիլներ ես կլիպի անունը։ Կպնենք երկրորդ սերիային։ Սկսվում է սենց։ Մի տեսակ ոնց որ էս կադրը չլինի։ Да. Да, конечно, я сегодня пойду с ним. Ամբողջ քաղաքի բարերով քեզ եմ մանեկել։ Գիշերվա երկուսնա դու նորից նստած արբենում ես։ Իսկ դու գիտես, որ քո բարերով դու ինձ վիրավորում ես։ Ինչ ես դու ինձ միշտ ման գալիս բարերում։ Ինչ ինձ ոչ մի անգամ ման չես եկել թատրոնում կամ թանգարանում, օրինակ, կամ գրադարանում։ Երկրորդ սերիայի միտքը ո՞րն է, որ են կրուտոյի տղեն դարել է մի հատ լող։ Այն տղեն, ում համար թեմա էր, որ ընկերուհու թևը քաշել են, հիմա թեմա չի Ստրիպտիզորշայի հետ ամուսնանալը, ում թևը մի անգամ չի, որ զուգարանում քաշած կլինեին, ու ոչ միայն թևից։ Ու ընդհանրապես, այդ ի՞նչ Ստրիպտիզա, բա տրուբեքը ուր են։ Երևի Ստրիպտիզորշաները այնքան են խմել, տրուբեքը կորցրել են, դրա համար են հելե սեղանների վրա։ Ախր ո՞նց կարելի է գյոզալական Լիլիթին թողել Ստրիպտիզորշայի հետ ամուսնանալ։ Այդ նույնն է, որ կապույտ Lamborghini 10 ընկերոջդ դու գնաս 10 տարի գծի տակ քշած դեղին 24 քշես, կամ 2 հարգանի կապույտ կրիշով լավ ռեմոնտ արած սեփական տունդ թողես, գնաս ծխի հոտ եկող պադվալային մոթելում մնաս։ Իսկ տենաս, որ ամուսնացել են, հարսանիքի հրավիրատոմսերի վրա ո՞նց են գրել՝ Արտուր and Քիսո անհատական, կամ պատկերացնում եք այն հայկական զույգերից լինեն, որ Facebook-ը ընդհանուր է՝ Արտուր Անուլիկ Մերսում Անդուրյաններ։ Լսենք երգի բառերը։ Չեմ ուզում սպասել, չեմ ուզում գազել։ Ինչ գազել, այ ցավը տանեմ։ Քաղաքապետարանը գազելների փոխարեն այդքան ավտոբուսներ ա բերել Մազերիդ գույնի։ Ինչ գազել սպասել։ Մազիրդ ռեհան։ Այս մեր Արտուրին մի տեսակ կապույտ գույնը շատ ա ձգում։ Մեքենան կապույտ, Լիլիթի մազերը կապույտ, շորերը կապույտ, ընկերոջ աչքերը կապույտ, բլոտ խաղալուց միշտ կապուտ ա անում երևի։ Կնգա վրա էլ կապույտ բան չկար, ստիպված զաստավի տարե, որ կապուտ հագնվի։ Լավա չի տվել կնգա աչքի տակնել կապտացնի։ Իսկ Լիլիթի մուկ կապույտ մազերը ամեն կլիպի հետ գնալով ավելի ա բացանում։ Էդ ի՞նչ ա խորհրդանշում, որ այդ տղու ձեռը ծերացավ, դարավ բաց կապույտ։ Բաց կապույտ մազերս։ Ընդհանրապես կլիպերում ժամանակների տարբերությունը ինչի ենք հասկանում մենակ Լիլիթի մազերի երկարությամբ ու գույների տարբերությամբ։ Պատկերացնում եմ իմ պարագայում ինչ դժվար կլիներ։ Կա աղջիկների մազի գույնի անվանումներ. բլանդինկա, բրյունետկա, շատենկա, բա այս ի՞նչ ա կոչվում։ Կապուտկա, այն գալուբոյին էլ գալուբկա։ Օյ օյ մայա գալուբկա։ Երրորդ սերիայի ընթացքում էս մեր ախպոր երկրորդ կինը, որը տեխնիկապես առաջի կինն է, տենց էլ ոչ մի բառ չասեց։ Էս ի՞նչ է։ Անցել ես 5 գործիդ։ Էս։ Բա էս։ Դասա։ Խոսադը։ Էս խեղճ տղեն էլ ինչքան ասում է խոսա, տենց էլ չի խոսում։ Ինձ թվում է մտքի մեջ է խոսում, մտածելով սերիալա, ոնց է չլինի կլսեն։ Աստվածի, Արտուրը ամեն ինչ
ինչի մասին իմացել է, բա ես հիմա ինչ եմ անելու։ Արի ես ուղակի անդուր դեմքով ժպտամ, որ ոչինչ չկասկացի, իսկ մի գուցե ասեմ, որ սա ես չեմ, սա իմ զույգ քուրն է, մեկը բոլոր սերիալներում այդ կրուտիտը անցնում է։ Ինչ անեմ, հազիվ նախդվել էի սրա վրա, միայն թե հետ չգնա այն գունավոր մազերով թութակի մոտ։ Իսկ Լիլիթը իր համար տանը մենակ լրված է, Արտուրը զգալիս է հայտնվում է տան մեջ։ Այ Բալա ջան, ջահել սիրուն աղջիկ ես տանը մենակ, ինչ ես դուրը բաց թողնում, Արտուրը չէ կարողա Սուլեյմանն ա ներս մտնում։ Սուլեյման բռնաբարը։ Ու սկսում են իրար հետ կլիպի մեջ երկար սերիալական տեքստեր ասելը։ Աղջիկը պատմում ա, որ այդ ամուսնացած տղուն անընդհատ նամակներ ա գրել ու մեյլեր ա ուղարկել։ Ցանկում էի գրում էի քեզ բոլոր հնարավոր միջոցներով, բայց ես ոչ մի նամակ չեմ ստացել։ Նախ ինչի ես ամուսնացած տղուն գրել, երկրորդը ինչ նամակ, եթե նույնիսկ այդ աղջիկը չճղեր այդ նամակները, այդ տղեն չէր էլ իմանալու, որ իրան նամակ ա եկել, եթե իհարկե ԴԱՀԿ-ից չի, կամ էլ այն արագ քշելուց նկարվածի ակտերը չի։ Իսկ Մեյլին ով ա նամակ գրում։ Մեյլին, միտեղ, որտեղ մտնում ես մեկ բացելուց, մեկ էլ մնացած էջերի պարոլները վերականգնելուց։ Հո դու հասարակական կազմակերպություն չես, որ մեյլ ես ուղարկում այն մասին, որ մեյլ ես ուղարկել։ Կամ լավ, ասենք մեյլ ես ուղարկում, բայց ինչի ես սխալ մարդու ուղարկում։ Հստակ իմացանք, որ տղու անունը Արտուր է, չէ՞։ Բա ինչի է Լիլիթ Հովանիսյանի մեյլից Վարդան Հակոբյանին նամակ ուղարկում։ Մեյլը պերեադրեսացիա էր արել, էլի։ Ախր ինչի ես մեղադրում այդ մարդուն, որ մեյլին չի պատասխանում։ Դու սկի քո մեյլը չես բացում պատասխանում։ Չէ, հենց այնպես չեմ ասում։ Տեսահոլովակը նայելուց որոշեցի մի էսպիսի բան անեմ։ Որոշեցի այդ մեյլին Լիլիթ Հովանիսյանի նամակ ուղարկեմ։ Լուրջ եմ ասում։ Կարդում եմ գրածս նամակը։ Ալո, բարև ձեզ։ Ես իսկական մեյլի եմ գրում։ Եթե ձեզ հասել է այս նամակը, ապա արձագանք եք խնդրում եմ։ Ես Լևոն Բեգլարյանն եմ, Trash նախագծի հեղինակ, որի ընթացքում քննարկում ենք հայկական արտադրության տեսահոլովակները։ Կարող եմ արդյոք անդրադառնալ ձեր վերջին սերիալին։ Էհ, կներեք, ձեր վերջին տեսահոլովակների շարքին։ Եթե այո, ապա խնդրում եմ YouTube-յան edge-ը բռնելու հայտ գալու դեպքում նույնիսկ չբողոքարկել հաղորդման դեմ, որտեղ ձեր երկն է օգտագործված։ Իսկ հումորներին վերաբերվեք հումորով։ Բնականաբար ես չստացա պատասխան նամակ, բայց հուսով եմ չեն բողոքարկի։ Մի խոսքով, ինչպես բոլոր սերիալներում, ամեն ինչ ավարտվում է happy end-ով։ Նրանք ամուսնանում են, Լիլիթը պահում է խալխի երեխուն։ Мы прошли через разрастаний, и мы видели много страданий. А сейчас на минуту пак. Ինչ հավես ընկավ փեսեն երեխեք։ Կարամ իմանամ են հետևի մարդիկ ինչ են նվագում, եթե գործիքավորման մեջ ընդհանրապես ջութակ չկա։ Լավա, վերջում են համբալին չէին կանչել հարսանիքին։ Ես մի հատ բան եմ ուզում հասկանամ։ Արժեր ցելլի 3 հատ թանկարժեք կլիպ նկարել մի հատ տղու մասին, ով պրոստը դեբիլ է։ Հաջորդ եթերաշրջանում հավանաբար երեխան կծնվի ու նորից ծննդատանը տեսահոլովակ կլինի, ուղղակի այս անգամ ռուսերեն տի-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 
կրակով էին արված։ Այսօր խոսեցինք եւ կատակեցինք այս տեսահոլովակների հետ կապված, բայց լուրջ եմ ասում, ես կերազեի, որ մեր բոլոր հայկական կլիպերը ունենային այս որակը։ Լինեին Լիլիթի պես պրոֆեսիոնալ, կոնսերվատորիա ավարտած եւ սիրուն։ Այսօր այսքանը, բաժանորդագրվեք այս ալիքին, կոմենտներում գրեք ձեր կարծիքը այս վիդեոյի հետ կապված, իհարկե լայք դրեք եւ ամենակարևորը, լավ բաներ լսեք։ Առայժմ, եթե այս վիդեոն բողոքարկեցին ու փակեցին, քաչալով խփելու եմ կամերան ջարդեմ այն աղջիկների զուգարանի։